Ելենա Արշակյանի ուրիշի ընտանիքը սերիալում Արշակը գալիս է Էլիզի, Նորոյի ու Ալինայի տատիկի տուն։ Մտքում մեկ նախադասություն ունի. ես ուզում եմ օգնել, բայց տուն մտած պահից ամեն ինչ դուրս է գալիս վերահսկողությունից։ Տատիկը փոթորկված, վիրավորված ու ատելությամբ լցված արձագանքում է։ Նրա ձայնը բարձրանում է զայրույթից, նա Արշակին մեղադրում է, որ պառակտել է իրենց ընտանիքը, խլել Շուշանի կյանքը, խլել մոր պատկերը իր թոռներից։ Նա ասում է, որ Արշակն իրենց ընտանիքի թշնամին է, իսկ Արևիկը նրա մեղքի պտուղ է, ապօրինի ծնունդ։ Արշակը շոկի մեջ է։ Նա սպասել էր թերահավատություն, զայրույթ, բայց ոչ այս չափի ագրեսիա։ Նա չէր եկել մեղքերը քավելու, նա պարզապես եկել էր օգնելու, բայց նույնիսկ դրան են դեմ։ Եվ չնայած այս ամենին, Արշակը պահում է արժանապատվությունը։ Ասում է իր խոսքը, հանգիստ, հավասարակշիռ, ցավով աչքերում և հեռանում է։ Այդ պահին Նորոն ստանում է Էդոյի անհանգիստ զանգը։ Էդոն հայտում է, որ Հասմիկը անհետացել է։ Երեկ չի վերադարձել տուն։ Նորոն զարմացած է։ Նա հիշում է հենց ինքն էր վերջին անգամ տեսել Հասմիկին։ Նա եկել էր տեսնելու Ալինային։ Նորոն նրան ճանապարհել էր։ Իսկ հիմա Հասմիկը չկա։ Ոչ մի նորություն, ոչ մի հետք։ Այս լուրը շփոթեցնում է Նորոյին։ Նա մի պահ մոռանում է բոլոր բարկությունները, ցավերը, բաժանումները։ Ու միակ բանը, որ ունի նշանակություն, Հասմիկի անվտանգությունն է։ Նորոն ու Էդոն միանում են, որոնում են նրան ամենուր, փողոցներ, ծանոթներ, հարազատներ։ Մինչ այս ամենը Մագդան պատահաբար իմանում է Հասմիկի անհետանալու մասին, և տեղեկությունը ստանալուց հետո Էդոյի միջոցով հանկարծ խանդի սուր ալիքն անցնում նրա միջով։ Նրա սրտում նորից վերադառնում է հարցը. իսկ միգուցե Նորոն դեռ սիրում է Հասմիկին։ Միգուցե կապ կա։ Միգուցե հենց Հասմիկի համար է Նորոն հրաժարվել իրենից։ Հենց այս բոլոր իրար հաջորդող ծանր, հուզական ու բարդ իրադարձությունների ֆոնին էլ Ալինային տեղափոխում են հիվանդանոց բուժման ընթացքը սկսելու համար։ Էլիզա անքուն գիչերներ ու մեղքի զգացումով լի ամբողջ օրը նրա կողքին է։ Բայց երբ թվում էր, որ ամեն ինչ վերահսկվում է, Ալինան հանկարծ սկսում է շնչահեղձ լինել, ներսում ահռելի խուճապ է սկսվում։ Էլիզը գոռում է, օգնություն է կանչում։ Բժիշկները արագ վազում են ներս, իսկ Էլիզը կանգնած է դռան մոտ ամբողջ մարմնով դողալով քույրիկի կյանքի համար։ Եվ հենց այս պահին է հասկացվում ամենակարևորը։ Երբ ճակատագիրը սկսում է քանդվել մի կողմում, այն կաթիլ առ կաթիլ կլանում է բոլորի հոգին, բերելով նրանց ավելի մոտ կամ կործանում բոլորի միջև եղած վերջին կապերը։ Հարգելի հետևորդներ, արդյոք Ալինան կմահանա։ Գրեք մեկնաբանություն։